Նոր Խարբերդի մանկապարտեզի թեման շատ-շատ վաղուց ունենք էլի քննարկած, իհարկե այդ հողի կատեգորիայի փոփոխությունը շատ երկար տևեց, չգիտեմ, անկեղծ ասած, մի հատ այդ պատճառներն էլ կասեք էլի, ինչու այդպես եղավ։ Այսինքն ինչ էր տեղի ունենում, ինչ, այսինքն մենք ասում էինք, որ ժողովուրդ ջան, այստեղ սխալմամբ 60 հոդվածի հող ա, այստեղ պետքա լիներ մանկապարտեզ, ինչ էր տեղի ունենում միջգերատեսչականում, ինչ էր ասվում մեզ, խնդրեմ, պարոն Բարսեղյան։ Պարոն Ավինյան, քննարկվող տարածքը Երևանի նոր գլխավոր հատակագծով սխալմամբ ներառվել էր անտառային հողերի շերտում եւ Սխալմամբ, մեր սխալմամբ։ Նախագծողի, հեղինակի կողմից եւ Ո՞վ է հեղինակը։ Երևան նախագիծ ընկերության կողմից, որի իմանանք, էլի, որի ուղղման աշխատանքները պետք էր անցնել միջգերատեսչական հանձնաժողովով եւ մի քանի անգամ տարբեր գերատեսչությունների դիտողությունները շտկելու անհրաժեշտություն եղավ, որն էլ պատճառ դարձավ, որ դա տևեց ամիսներ։ Մեր բյուրոկրատիան, այսինքն այս ընդամենը պարզ սխալը, պարզագույն սխալը շտկելու համար մենք երևի թե մոտ մի տարի կորցրել ենք։ Այսինքն Նոր Խարբերդի մանկապարտեզը մի տարի հետաձգվել է, մինչև մենք տարբեր գերատեսչությունների, տարբեր արձագանքների ենք պատասխանել մի հողի վերաբերյալ, որը մենք սխալմամբ, մենք ասելով Երևան նախագիծը սխալմամբ մի կատեգորիա է դրել, որ չպետք է դներ, այսինքն մանկապարտեզի տարածքը դրել է 60 հոդվածի տակ, անտառային հող, հա, անտառային հող էր դառել մանկապարտեզի տարածքը։ Հետո մի տարի մնացած գերատեսչություններին մենք համոզում ենք, որ ժողովուրդ ջան, սա անտառային հող չի, սա մանկապարտեզի տարածքն է։ Ճիշտ եմ մեկնաբանում, պարոն Բարսեղյան։ Ինձ թվում է, այս նորմալ չի։ Էլի սխալը մերն է, միանշանակ, եւ դրա համար միգուցե կարող է ինչ-որ մեկին պետք է խաչել, բայց մի տարի այդ սխալը ուղղելու վրա մենք չպետք է ծախսենք։ Չպետք է, էլի, վստահաբար չպետք է։ Նամանավանդ, եթե մենք ենք դրա պատասխանատուն։ Այսինքն քաղաքական պատասխանատվությունը, հասկանում եք, կրում ենք մենք։ Նոր Խարբերդցիներին այդ մանկապարտեզը, խոսք եմ տվել ես։ Ու մեր բոլոր գերատեսչությունները պետք է այդ պրոցեսում ունենան մասնակցություն ու ասեն, դե գիտեք ոնց, մի հատ էս հարցին է պատասխանեք, մի հատ այն հարցին է պատասխանեք ու մի տարի մենք հարցերի պատասխանենք։ Սա նորմալ չի։ Սա նորմալ չի։ Եվ երտիմում մենք պետք է անդրադառնանք այս հարցերին, պարոն Մարգարյան, որովհետև սա նորմալ չի։ Չենք կարա մենք մի տարի հողի կատեգորիայի հարց քննարկենք։ Ամենայն հարգանքով բոլորի նկատմամբ, բոլոր գերատեսչությունների նկատմամբ։ Մի տարի հողի կատեգորիայի հարց քննարկենք։ Նոր Խարբերդում, այսինքն մի տարի առաջ մոտավորապես մենք կարող է շինարարության մրցույթը կարողանայինք հայտարարած լինեինք, հիմա ակտիվ փուլում լիներ Նոր Խարբերդի մանկապարտեզը, տարվա վերջում էլ միգուցե կառուցված պատրաստի։ Նոր Խարբերդցիները կարողանային իրենց երեխաներին տանել այդ մանկապարտեզ։